2012 թվականի փետրվարին կառավարության կողմից ընդունված որոշման համաձայն նոտարական գրասենյակները Հայաստանի Հանրապետությունում կարող են իրականացնել անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի սպասարկման գրասենյակի գործառույթներ։ Շատ հաճախ քաղաքացիները ժառանգության հետ կապված խնդիրներ են ունենում։ Խնդրում եմ մանրամասնել, ինչ խնդիրներ կան ու ինչ պետք է իմանան քաղաքացիները։ Այդ հարցը շատ արդիական է։ Քաղաքացիների մոտ թյուրըմբռնում կա ժամկետների հետ կապված, ժառանգության ընդունման ժամկետի հետ կապված կոնկրետ։ Հանգուցյալի մահից հետո 6 ամսվա ընթացքում, կոնկրետ նշեմ 6 ամսվա ընթացքում, ոչ թե 6 ամիսը անց, քաղաքացին ժառանգը պետք է դիմի նոտարին և ներկայացնի ժառանգության ընդունման դիմում։ Քաղաքացիները շատ հաճախ խախտում են այդ կանոնը, օրենքոսահմանված կարգը, և նոտարին դիմում են ժառանգության բացման օրվանից 6 ամիսը լրանալուց հետո, որ իրենց համար արդեն խնդիրներ է առաջացնում ժառանգությունը ձևակերպելու համար։ Եվ դրանով շատ կարևորում են հասարակությանը տեղյակ պահել, նորից եւս մեկ անգամ զգուշացնել, որ հանգուցյալի մահից հետո պետք է մինչև 6 ամիսը լրանալը դիմեն ժառանգության բացման վայրի նոտարին։ Շնորհակալ եմ։